Եվ շատերիս հետ է պատահել, երբ մանկության կամ պատանեկության տարիներին ընթերցում էինք մեր պատմավեպերը սիրված, Սամվել, Պապ Թագավոր, Գևորգ Մարզպետունի եւ այլն, հատկապես մեծ հափշտակությամբ ընթերցում էինք հերոսուհիների եւ հերոսների սիրո տեսարանները, եթե իհարկե այդպիսի կային։ Իհարկե այս պատմավեպերում այդպիսի տեսարանները շատ փոքրաթիվ էին եւ մեծ մասամբ ցավոք զարգացում չէին ունենում եւ մնում էր միայն մեր երևակայությանը, թե հետո ինչ կարող է լինել։ Սա մի քիչ անլուրջ, բայց լրջության եթե գանք ավելի, մեր պատմավեպերում իմ կարծիքով եւ երևելի շատերի սերը միշտ կարծես թե ուղակի լրացնում է գլխավոր հայրենասիրական թեմային եւ հաճախ շատ ձևականորեն եւ մնում է գաղափարական հայտարարությունների, բարձրագոչ հայտարարությունների մակարդակով։ Ինչու է այդպես։ Ինչու հնարավոր չէ համատեղել հայրենիքի նկատմամբ սերը կամ պարտքը եւ տղամարդու եւ կնոջ միջև սիրային գեղեցիկ ռոմանտիկ հարաբերությունները։ Հնարավոր է, թե հնարավոր չէ։ Այսօր սիրո թեման մեր պատմավեպերում զուգահեռ ընթերցելու ենք գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Ողջույն Արքմենիկ, ինչպե՞ս ես։ Ընդհանրապես սերը ինչ գործառույթ ունի պատմավեպում։ Ես գիտեմ, որ Վալտեր Սկոթի պատմավիպասանության հայր համարվող այս գրողի պատմավեպերում կարող ենք հիշել Այվենհոն, Քվենթին Դորվարդ եւ այլն, այնտեղ սերը կենտրոնական դիպաշարաստեղծ նշանակություն ունի եւ սյուժետային տարբեր այդպես դրսևորումները կարծես հավաքվում են սիրո շուրջ։ Մեզ մոտ, ինչպես արդեն ասացի, թերևս այդպես չէ։ Դու հիշում ես ինչ տրամադրությամբ եւ ակնկալիքներով էր մեր պատմավեպերում ընթերցում սիրային տեսարանները։ Այո, հասկաց, եթե հաշվի առնենք, որ շատ վաղուց եմ սկսել կարդալ պատմավեպեր, երկրորդ դասարանից, ապա ես էլ այդ տարիքը նկատի ունեի։ Բնական է, որ սպասելիքներ կային այլ թեմայով, որովհետև շարժող պատկերներ։ Գաղափարական խորքը պատմավեպերի այդ պահին իհարկե չես ընկալում կամ փոքրինչ երկրորդ պլան է մղվում եւ սյուժետային նման տարրերը շատ ավելի կարեւորվում են։ Ինչ վերաբերում է քո համեմատությանը ի սկզբանե, ինչու չկան պատմավեպերում սիրային հարաբերություններ, այդ նույնն է իմ կարծիքով, ոնց որ սիրավեպ կոչվածներում գաս եւ ուզես պահանջես անպայման լինի ինչ-որ հայրենասիրական դրվագ։ Այստեղ կա ժանրից բխող նախ օրենք եւ երկրորդ, երբ որ արդեն Վալտեր Սկոթի վեպերի տրամաբանությամբ ենք նայում, ես այստեղ նաեւ կտարբերակեմ հայ պատմավեպ եւ արտասահմանյան պատմավեպ հասկացությունները, որոնք կատեգորիկ տարբեր են իմ ընկալմամբ, որովհետեւ խնդիրները տարբեր ժողովուրդների, գրողների մոտ պատմավեպի հարցում տարբեր է դրված, որովհետեւ եթե այնտեղ կա կոնկրետ սյուժեի զարգացմամբ գրավելու խնդիր, սա նաև հրատարակչական հարց է, ստեղծաբանական հարց է։ Մեր պատմավեպը, այո, մեր պատմավեպը գաղափարական կոնկրետ խնդիր ունի։ Չմոռանանք մեր պատմավեպի ծագումնաբանությունը, ինչ շրջանում է ձևավորվել ռոմանտիկական ոգևորության եւ պատմական կոնկրետ իրադարձությունների ֆոնին ծնված ժանր է ըստ էության, դերենց Ռաֆիհավ ժանրի այսպես նախակարապետները եւ մեր պատմավեպը ռոմանտիկական է նախև առաջ, որտեղ կոնկրետ օրինակելի խնդիրներ պետք է լուծեն։ Եթե վերցնենք ժամանակաշրջանը, մեզ ավելի շատ պետք են եղել հայրենիքի պատմությամբ, հայրենիքի համար կռվելու եւ ինչու՞ չէ զոհվելու տրամադրությամբ երիտասարդներ, քան իրար ինչ-որ ռոմանտիկ լիրիկական զեղումներով ես հիշում եմ իհարկե Միքայել Նալբանդյանի, որը իհարկե պատմավեպ ցավոք չի գրել, մի անավարտ վեպ է գրել Միքայել Նալբանդյանի հայտնի մանկության օրեր բանաստեղծությունը, որտեղ նա ասում է Ապոլոն, ետ վերցրու քո քնարը, տուր նրան, ով պատրաստ է կյանքը զոհ բերել հանուն սիրած աղջկա։ Տեսեք, դա շատ կոնցեպտուալ դրվագ է իմիջայլոց եւ կա նաեւ Թումայանի անդրադարձը դրվագին շատ տարիներ անց կոչվում է մեր նախորդ շրջանի բանաստեղծները հոդվածը Թումայանը խնդիրը շատ կոնկրետ դնում է, ասում է ինչ է ձեզ թվում էր Միքայել Նալբանդյանը չէր կարող սիրային բանաստեղծություններ գրել կամ Ռափայել Պատկայանը չէր կարող սիրային բանաստեղծություններ գրել, բայց ժամանակը այդպիսին էր, հայրենիքի վիճակը այդպիսին էր եւ հայրենիքը պարտադրում էր թողնել այդ սիրային քնարը, սիրային հարաբերությունները եւ պատկերել դա կարող է շեղել հիմնական թեմայից, չծառայել, իսկ հնարավոր չի սիրել ասենք սիրելին եւ իսկապես նշնչված գնալ կռիվ այդ տեսակ օրինակներ էլ ունեն նույնիսկ ես կարող եմ ընթերցել օրինակ Գևորգ Մարզպետունի վեպում հայտնի Գորի եւ Շահանդուխտի զրույցը, որը Սահականուշը լսում է այդպես գախնի, թե ինչպես նա ոգևորված ասում է, որ այո դու ինձ նշնչում ես, որպեսզի ես իսկապես գնամ եւ հայրենիքի համար կռվեմ, այլ չեմ ասում, որ էլի հայտնի տեսարաններ կան, թե ինչպես աղջիկները կանայք օրինակ Ռշտունյաց օրիորդը
արտասուքի աղբյուրի մոտ այդ գլխում վեպի Սամվելում այո Սամվելին ասում է գնա կռվիր եւ արժանացիր իմ սիրուն հրաշալի շատ պաթետիկ կապված է ինչի վրա եմ ես ուզում ուշադրություն հրավիրել ահա հենց քո բերած օրինակներում եւ Գորի դեպքում եւ Սամվելի դեպքում էլի շատ կան Վարդանանք պատմավեպում խնդիր հետեւյալն է բնական է այդ վեպերում շատ մարդիկ կան եւ օրինակ ինչի մտքով է չանցել որ ասենք Գևորգ Մարզպետունու թիկնապահը Եզնիկ էր անունը չէ Եզնիկն էլ ուներ սիրավեպ իմ մտքով չի անցել որովհետեւ Գևորգ Մարզպետունու սիրած աղջիկ ուներ կոնկրետ սերը իհարկե այս բոլոր վեպերից ավելի մեծ տեղ է գրավում ասածս այլ բան է գրողները բնականաբար սիրո խնդիրը անգամ սիրային հարաբերությունների խնդիրը դնում են գլխավոր հերոսների կամ գլխավորին մոտ հերոսների կենսագրության մեջ որպեսզի դա եւս ծառայեցնեն հայրենիքի համար զոհվելու հայրենիքի համար ամենին զոհաբերելու գաղափարին եւ աղջիկները հերոսուհիները ասում են գնա կռի իհարկե բա ինչ պետք է ասեն չեն կարող հերոսուհիները նրանց հետ գնալ օրինակ Ռաֆու Դավիթ Բեկ պատմավեպում տեսնում ենք որ Թամարը ասում է որ դու ինձ ներկայացրիր քո հայրենիքը սիրելի Դավիթ եւ ես սիրում եմ արդեն քո հայրենիքը քանի որ սիրահարները պետք է սիրեն միմյանց սիրած բաները տար ինձ ես ուզում եմ քեզ հետ գամ կռիվ կամ Ստեփան Զորյանի Պապ թագավորում մի փոքրիկ դրպակ կա հրահատի այ թիկնապա հրահատի հրահատի եւ Նազենին կրկին ուզում է գնալ կռիվ ինչի չեն տանում դա էլ է կոնցեպտուալ երբ որ կինը գնա հետապատերազմ կռվի եւ զոհվի արդեն այդտեղ այդ ռոմանտիկական գաղափարախոսությունը ձեռքը բերի ուրիշ իմաստ այստեղ թողնելու եւ գնալու այսինքն ընտրություն կատարելու գաղափարախոսությունը որը իդեպ ոչ առանց Ռաֆու պատմավեպերի եւ այլ վեպերի ազդեցության խենթի հատկապես կայծերի խաչագողություններ կտորներ կան ըստ էության դրվեց 1870-80-ականների սկիզբ առած այ ֆիդայական շարժման հիմքում գիտես որ ֆիդայական շարժման հիմքում օրենքներ կային որ մարդը որը նվիրվում է հայրենիքին նվիրվում է ֆիդայական շարժմանը ապա իրավունք չունի ունենալ անձնական կյանք հետաքրքիր կլիներ եթե մենք հետագա շրջանի պատմավեպը նայենք որովհետեւ մեր պատմավեպը նույնիսկ մինչև 1940-50-ական թվականները նույն Դեմիրճյանի, Ստեփան Զորյանի հայտնի պատմավեպերը անկախ սոցռեալիզմի պարտադրած բաներից, անկախ իրականության փոփոխությունից, անկախ գրականության մեջ մեթոդների հերթագայության փոփոխությունից իմ կարծիքով շարունակում էր մնալ ռոմանտիկական աշխարհայեցողության մեջ։ Իդեպ սոցռեալիզմի կտորները Զորյանի հետագայում Սերո Խանզադյանի վեպերում երևում են նրանով, որ այդ սիրավեպերը արդեն հասարակ խավի, գեղջուկ խավի մեջ են տեղ ունենում։ Հա, իսկ չես կարծում, որ այս ինչ որ ազգային մտածողության, զսպվածության, ինչ որ այս տեսակ բաների հետ է կապված ամեն դեպքում, մենք չունենք սիրո, կենցաղային, նուրբ, ռոմանտիկ այդ տեսակ պատկերների ավանդույթ մեր գրականության մեջ։ Նրանցից առաջ էլ չկար եւ փաստորեն հետո էլ չկա։ Մեր լեզուն չի մշակել այդ հասկացությունները։ Ինչու հնարավոր չէ այս թեման զարգացնել մի քիչ։ Մենք տեսնենք այս մարդկանց կյանքը եւ հատկապես եթե գիտենք վեպի ժանրի, պատմավեպի ժանրի համար սա կարևորագույն բան է։ Լև Տոլստոյը երբ գրում է Պատերազմ եւ խաղաղությունը, այդ հսկա մեծակտավ գործը, այնտեղ տարբեր շերտեր կան։ Պատմական շերտը այնպես չի որ ինչ որ մի շերտ մեկի հակադրվում է կամ բան, այդ շերտերը իրար հետ կան եւ կա սերը ամենատարբեր տիպի, չեմ ասում 4 հատոր գրեն, բայց մեկ հատորի մեջ էլ կարելի է այդ բազմաշերտություն որոշակի ապահովել, թե մենք իսկապես չունենք այդ բանը։ Տես ճիշտ բան կա քո ասածի մեջ Ռաֆու այդ շաբլոն դիտողությունը, արդեն շաբլոնացած դիտողությունը հիշենք Սամվել վեպի առաջաբանում, որ ահա մենք չունենք համապատասխան ազգագրական նյութեր, որոնցից օգտվի ժամանակակից հայ վիպասանա պատմության անդրադառնալիս եւ իր հայտնի դիտողությունը, որ կինը չկա մեր պատմության մեջ, հա, որը ըստ իս եւ էլի շատ ուսումնասիրողների վիճելի տեսակետ է, որտեղ մեր պատմության, հայոց պատմության մեջ պատմագրքերում ավանդված ամենագունեղ կերպարներից շատերը հենց կանայք են, իշենք թեկուզ Փարանձեմի տպավորիչ կերպավորումները Բուզանդի պատմության մեջ, այսինքն դա վիճելի բան է։ Տեսեք, ես այնուամենայնիվ, երբ որ էլի բերեցիր Սկոտի օրինակը հիմա էլ Տոլստոյի, ես այնուամենայնիվ օտար գրականությունների օրինաչափությունը այդ ժանրի մեջ չեմ փորձի տեղայնացնել հայ գրականության մեջ, որտեղ ամեն դեպքում մեր գրականությունը գեղագիտական խնդիրներից առաջ
լուծել է գաղափարական խնդիրներ։ Սա մենք պետք է ընդունենք որպես ֆենոմենալ ձևակերպում եւ այս տրամաբանությամբ շարք։ Ինձ թվում է, որ շատ ավելի գրավիչ կլինեին մեր պատմավեպերը, եթե հոգեբանական այսպիսի նրբությամբ պատկերվեր զուտ առօրյա մարդկային հարաբերությունները եւ ընդհանրապես հետագայում էլ մեր գրականություն վեպերում ես չեմ տեսնում սերը չի ընկալվում որպես վայելք, որպես տիեզերական ուժ իրապես։ Այստեղ խոսքի մեջ տեսնում ենք, որ այո, Գոռը ասում է, որ ինձ ուժ է տալիս, Դավիթը կամ մյուս հերոսներն էլ ասում են, բայց մնում է այսպես հայտարարությունների մակարդակում իրականում, եթե մենք տեսնենք այդ հարաբերությունները ավելի մի փոքր կենցաղի, դե կարող ես իհարկե դու ասել այստեղ, որ չէ, նրանք կենցաղի ժամանակ չունեին, պատերազմող մարդիկ էին, երկիրը փրկելու խնդիր կար, բայց ես կարծում եմ, որ գոնե հետագայում պետք է այս խնդիրը լուծվեր, որպեսզի մարդկային հարաբերությունները մի փոքր ավելի բազմաշերտ, խորքային պատկերվեին։ Ես կարծում եմ, որ քո նշած խնդիրները հետագա շրջանի մեր պատնավեպում լուծվել են։ Ես մի քանի օրինակ կբերեմ, նախ Վիգեն Խեչումյանի գիրքնելության պատնավեպը, որը ինչպես ասում են հեռացավ մենակ բարձր խավի դիրքերից պատմությունը ներկայացնելուց, այլ փորձեց ներկայացնել պատմությունը ցածր խավերում, այսպես կոչված գեղջուկների, ասացողների, տարբեր մարդկանց շինարարների կյանքում։ Եվ այստեղ կարող ենք հիշել ներողություն, որ բանաստեղծության մեջ մենք այդ ավանդույթը ունենք, ֆանտաստիկ հայրենները, սիրո, հոգեբանության ամենանուրբ ու բազմաշերտ դրսևորումներով։ Տաղերության մեջ ունենք նույնիսկ դա։ Այո, ունենք, եւ Վիգեն Խեչումյանի վեպում հերոսները պարկում են եւ աստղերի տակ այդ սիրային վայելքի մեջ այդ հայրենները արտասանում են։ Ավելին, երբ որ լուսացավ Պեր Զեյթունցյանի Արշակ երկրորդ վեպը, հետագայում գրականագիտության մեջ դարձավ բարոյական պատնովեպ, այսպես բնորոշում է, ինչու, որովհետև պատմական իրադարձություններից զատ, պատմական բախումներից, հանդիպումներից, դիսկուրսներից զատ Պեր Զեյթունցյանը բերում էր նաև ահա թագավորի բարոյականության խնդիրը, ոչ այն դիսկուրսով, որը բերում էր ժամանակին իդեպ Մուրացյանը, այլ Պերդեթունցյանը չէր խուսափում ահա ցույց տալ շատ կենցաղային մանրամասներ, ընդհուպ մինչև այն, որ պատմության բախտորոշ բազմաթիվ որոշումներ իրավիճակներ պայմանավորված են ահա այդ այն հարաբերությամբ, թե ասենք գիշերը լավ են քնել թագավորն ու թագուհին, իհարկե թե չէ։ Դա էլ բուզանդից է իրականում գալիս, եթե բուզանդը իհարկե այդ տեսարանը քնելու կամ յանչի ներկայացնում, համենայն դեպս էլի շատ կենցաղային մանրամասներով, զուտ անձնական ինչ որ խնդիրների այդպես պատկերներով է ներկայացնում։ Հա, այդ առումով իհարկե մենք չունենք, բայց ինչու բանահյուսությունից ինչպես Վիգեն Խեչումյանը չէին կարող օգտվել եւ նաեւ այլ խնդիր, օրինակ մեր սեղանը Լևոն Խեչյանի Արշակարդը էրոտիկ տեսարանը չէ հայ պատնավի անկախությունից հետո էլ փաստորեն այս բացը լրացնելու համար կարծես թե ընկան մյուս ծայրահեղություն, այսինքն որը հետո կարող է որակվել որպես սեռական սանձարձակության պատկերներ եւ որակվեց այս դեպքում էլ հիմնական թեմայից է կարծես թե շեղում, այսինքն շատ մարդկային է դառնում հերոսը, շատ ավելի բան, ես խոսում եմ ավելի նուրբ հարաբերությունների հետ, որոնք նուրբ հարաբերությունների մասին, այ աստղերի տակ պարկել հայրեններ արտասանելու, սիրելի ինչ որ բաներ, այսինքն ելի ժամանակի մասին եմ խոսում, այսինքն պետք է ժամանակ ունենան մարդիկ, որպեսզի կարողանան վայելել կյանքը եւ սերը։ Այդ ժամանակը փաստորեն մեր պատմավեպը չի տալիս։ Մեր պատմավեպում ելի եմ կրկնում, պետք է նայենք թե ինչ ժամանակում են ստեղծվել եւ ինչ խնդիր են լուծում։ Լևոն Խեչյանը կարող էր իրեն թույլ տալ եւ թույլ է տվել երկու շատ ընդարձակ հատված նվիրել սիրային հարաբերություններին, շատ ընդարձակ, շատ կենցաղային մանրամասներով, նույնիսկ այնպիսի մանրամասներով, որ գուցե եթերային չի միայն ընթերցելու համար է, սա գալիս է նրանից, թե քո պատնավեպը տվյալ ժամանակաշրջանի համար ինչն է միտված վերլուծել, ինչ է բերում, ինչ է ուզում ցույց տալ քո ժամանակակից հանրությանը, որքան էլ մենք ահա մեր դասական պատնավեպեր ընկալենք որպես, չգիտեմ, շատ մոնումենտալ արժեքներ, որոնք բոլոր ժամանակներում սովորեցնելու ինչ որ մեսիջ ունեն իրենց մեջ, այնուամենայնիվ իմ տպավորությամբ պատնավեպը նաև հնացող ժանր է, հա, ասելիքի գաղափարախոսության տեսանկյունից եւ 90-ականների, հա, 1990-ականների պատնավեպը, որը սկսվել էր արդեն Վարդան Գրիգորյանի վեպերով, Հավերժական վերադարձ, Դար Կորստյան, Մանյա Արք եւ հետո Զորայր Խալափյանի վեպը կա Վասիլ Մեծ, Հայկայսեր Բուզանդիայի կամ Կճուճների թագավորը, դրանք արդեն ուրիշ խնդիրներ էին վերլուծում։ Ոչ միայն պատմության եւ ներկայի նմանություն, այլ նաեւ պատմությունը որպես բաց տարածք, որտեղ ապրել են մարդիկ։
որտեղ եղել են հարաբերություններ, այո, որտեղ եղել է կենցաղ, որտեղ կռիվներից զատ այլ բաներ են եղել։ Այսինքն այդ գաղափարականությունը, գաղափարականացվածությունը, տենդենցիոզ միտումնավորությունը եւ այլն աստիճանաբար իր տեղը զիջում է, երևի թե այլ ծայրահեղության ամեն դեպքում, բայց հետաքրքիր։ Իհարկե մենք սա խոսում ենք չի նշանակում, որ մեր պատմավեպերը, եթե ինչ-որ բան մենք տեսնում ենք ըստ մեզ չկա, կորսում են իրենց հմայքը։ Իհարկե մեր պատմավեպերը գեղարվեստական բարձր որակով մեծ մասամբ իրացված ստեղծագործություններ են, որոնք այսօր էլ իսկապես պատանիները հափշտակությամբ դպրոցներում կարդում են, դպրոցներից դուրս էլ կարդում են։ Ինձ այդպես է համենայն դեպս թվում, որովհետև ես էլ երբ նորից անդրադարձա, հիշեցի, թե իսկապես ինչպես մեծ սիրով էի կարդում եւ ինձ բացի այն, որ այս տեսաններին իհարկե սպասում էի հետաքրքրությամբ, բայց նաեւ ինչպես էի ոգեշնչվում այս հերոսական մարդկանցով։ Դա կարող է այսօր էլ առինքնել եւ գրավել պատմավեպերի մեջ, որովհետեւ այնուամենայնիվ ժանրի օրենքներին էլ մենք վերադառնանք եւ այդքան չմեղադրենք մեր պատմավիպասաններին, որովհետեւ այդ հափշտակվածությունը նաեւ այդ ազգային հերոսներով դա էլ իր շատ կարեւոր ֆունկցիան ունի, ընդ որում ես ուզում եմ եւ ունեցել է եւ ունի ուզում եմ հատկապես ժամանակակից գրականության զարգացման ֆոնին ընդգծել, որ բոլոր տեսակի ժանրերը բոլոր տեսակի իրականությունների պատկերումը կարող են ընդգրկել քո ասած սիրային հարաբերությունները, տեսարանները, բայց գաղափարական են խնդիրները, հա, մեր հերոսներով ողջևորվելու, նրան տարածքները կրկնելու, ահա այդ միտումները ամեն վեպում չես տեղադրի։ Դա արի համարենք մեր պատմավեպի, ընդհանրապես պատմավեպի յուրահատկությունը եւ չասեն համակերպենք, ընդունենք եւ սիրենք դա։ Ես այդպես եմ մտածում։ Քեզ համար ամենատպավորիչ պատկերը ո՞րն է, որ այս պահին կհիշես։ Բնականաբար Լևոն Խեչյանի արշակարքա դրաստամատ ներքինի վեպից Արշակ Թագավորի եւ Փառանձեմ Թագուհու զբոսանքը դեպի լեռներ եւ այդ հրաշալի հարաբերությունները, հա, լեռների գրկում։ Լավ, իհարկե բոլորս կարող ենք նորից կարդալ եւ վերհիշել, ես էլ անընդհատ հիշում եմ Պապ Թագավոր վեպում Ստեփան Զորյանի հրահատի եւ Նազենի այդ շատ նուրբ պատկեր, շատ փոքրիկ պատկեր իրականում, բայց շատ նուրբ պատկեր եւ իհարկե նաեւ Գևորգ Մարզպետունու մեջ Գորի եւ Շահանդուխտի հանդիպան զրույցի այդ տեսանը, որը իսկապես բավական այդպես նրբությամբ է իրականացված։ Ամեն դեպքում երևի կարող ենք գտնել, կարող ենք իհարկե ակնկալել ավելին, բայց ինձ թվում է, որ ոչ միայն ժանրով է սա պայմանավորված, կրկին մեր այս տեսակ հարաբերությունները ներկայացնելու որոշակի զսպվածությամբ։ Դե կա, որովհետև չեմ կարծում, որ այս ամեն ինչը կշեղեր մարդկանց հայրենիքի բանը։ Գուցե էլ ավելի կկարևորեր, որովհետև դու ծանոթանում ես մարդու հերոսու հոգեբանական աշխարհին, նրանց որոշակի այլ հարաբերությունների մեջ ես տեսնում։ Մի փոքր գուցե կենցաղի մեջ կարող ես տեսնել եւ էլ ավելի կապվես, էլ ավելի արժեքավոր դառնա նրանց զոհաբերությունը, թե չկա թե տղայի։ Ես կարծում եմ, որ մեր գրականությունը վերջի տասնամյակներում է միայն, որ սկսել է հաղթահարել այդ տաբուն։ Ընդորում այլ տարածությունների մեջ, իսկ դա միանգամից պատմավեպում հաղթահարել ընդեղ հաղթահարված տեսնել։ Այնպես որ նորմալ է։ Հազարու մի սեռական բարդույթներ, գալիս է տիրելու կիրք, ուղակի կրկին են մարդկային, զորական, առօրեական, գուցե սիրային ռոմանտիկ հարաբերություններից խուսափում են մեր հեղինակները, որովհետև դա էլ համարում են անցած էտապ, որը փաստորեն մեր գրականությունը մասամբ է ունեցել։ Դե դա կա, բայց ես չեմ հասկանում դու ինչ ես ուզում ես գրողներից, ասենք ինչ պատկեր են։ Սեր շատ կա մեր գրականության մեջ, այլ հարցը որ այն քո ուզած հովվերգական պատկերները գուցե չկան, ինչ եթե պատկերացու ժամանակակից գրողը մի վեպ է գրում, թեկուզ պատմավեպ կամ չգիտեմ իր առօրյան արտացոլող վեպ եւ այնտեղ հերոսն ու հերոսուհին իրար համար բանաստեղծություն արտասանելով ման են գալիս, չէ՞, ծիծաղի այդ վեպի վրա։ Նայած թե ինչպես գրված կլինի։ Մենք իհարկե չանդրադարձանք մի շատ հետաքրքիր վեպի, որը եւ պատմական է եւ երևի ժամանակակից միաժամանակ Խենթ Ռաֆու, որտեղ էլ կարող ենք տեսնել հետաքրքիր ինչ որ հարաբերություններ, աղջիկ, որը դարձել է տղա, խառնա։ Այո, բայց ամեն դեպքում էլի շատ նուրբ հարաբերություններ եւ այն ինչ որ ես ասում եմ եւ պնդում եմ, ես զոհաբերման հետ կապված, այստեղ շատ ուղարկի տեսանելի է, նույնիսկ հանրային կյանքի բերումով, տեսեք, կարդամ այդ հատվածը եւ Վարդանը գլխավոր հերոսը մտածում է, նույն դրության մեջ էր գտնվում այժմ Վարդանը, նա այլևս չէր մաքարում մտքերի, զգացմունքների եւ հոգեկան տանջանքների խռովության հետ Արքմենիկ։ Նա այժմ հանգիստ էր, ամեն ինչ մի անգամով
վճռվեցավ նրա մեջ։ Այժմ նա գիտեր, թե ինչ պետք էր անել։ Ընկերի սերը հաղթեց կնոջ սերին։ Ընկերի կորստյան մեջ սպանվում է գաղափարը, հարստահարված եւ թշվառ գյուղացու ազատության գաղափարը, որի մեջ բովանդակում էր ոչ միայն Լալայի, այլ շատ հազարավոր կնիկների պատիվը եւ փրկությունը։ Ինչու միայն Լալայի համար հոգալ։ Ինչու թողնել ընդհանուրը եւ մասնավորի ետևից ընկնել։ Մտածում էր նա։ Չեմ ուզում տպավորություն ստեղծի, որ ուզում եմ անդադ հակադրվել քեզ այք, բայց այստեղ մի շատ կարևոր խնդիր կա։ Սա պատնավեպ է այսօրվա աչքով, Խենթը, բայց եթե հիշենք Ռաֆին երբ է գրել այդ վեպը, դա ժամանակակից վեպ է։ Եվ ելի կոնկրետ խնդրով մարդկանց պետք է հանել տանել հայրենիքի համար պայքարելու եւ երբ որ դու հղում ես տալիս պատմությանը Սամվելին կամ չգիտեմ Դավիթ Բեկին, շատ ավելի հեշտ է կնոջը թողնել, գնալ կռվի, հետո հետ գալ ամուսնանալ կամ չամուսնանալ, բայց երբ որ կոնկրետ քո ժամանակի մեջ ես ուզում օրինակ ցույց տալ, ես կարծում եմ պետք է ըստ Ռաֆուել օրինակը պետք է ներ կատեգորիկ եւ այստեղ գործ ունենք այդ կատեգորիզմի հետ եւ մյուս կողմից այդ ռոմանտիկական աշխարհայացությունը Խենթում իմ կարծիքով շատ ավելի ընդգրկված է, եթե Խենթի երազնել հիշենք, ռոմանտիկական են պատկերը թե ինչ Հայաստաններ ինքը ուզում տեսնել, առանց այս տեսակ ծայրահեղ քայլերի ուղղակի հնարավոր չէ։ Եվ իդեպս բերված օրինակ երևի այն բացառիկներից է, ես ասեմ, որ գուցե համաձայն չլինես, որ զոհում է հերոսը զոհում է սիրած կնոջը, որտեվ ըստ իմ տպավորության բոլորն ի վերջո հետ են գալիս, վայելում են իրենց սերը։ Այո, չի գտնում ամեն դեպքում եւ իհարկե վեպը անավարտ է մնացել, բայց գիտենք, որ իհարկե մահացել է Լալան, հողաթումբը կա, երազը կա, բայց մենք հետո չգիտենք, այս հերոսը այդուհանդերձ երջանիկ կլինի, թե չի լինի։ Դե եթե աշխարհայացողությունն նայենք, որ կարևոր հայրենիքի երջանկությունն է, հուսանք գոնե այսօր հանուն բարության եւ հանուն այդ պարտքի պետք է ժամանակի մեջ գնա զոհաբերության, որպեսզի հանրույթը երջանիկ լինի, որովհետեւ սերը փաստորեն սիրելի կնոջ նկատմամբ, սիրելի ապահովության, բարության նկատմամբ վերածվում է համընդհանուր ինչ-որ բանի։ Այս առումով իհարկե համաձայն եմ, որ մեր վեպերում սա կա այս չափով։ Դե շատ լավ է։ Այո։ Զուգահեռ ընթերցենք մեր պատմավեպերը, եթե չենք ընթերցել, եւ նաեւ այնտեղ փնտրենք նոր մեզ համար գաղափարներ, հետաքրքիր պատկերներ եւ նաեւ այդ պատկերները, վեպերը դիտենք ոչ միայն իրան ժամանակի մեջ, նաեւ այսօր մեզ իսկապես ինչ կարող են տալ ամեն դեպքում անկախ սիրո պատկերների այնտեղ ներկայության չափից այս վեպերը մեզ այսօր էլ կարող են ներշնչել, ոգեշնչել եւ նաև ստիպել մեր երեխաներին հափշտակությամբ կարդալ դրանք։ Շատ բան կարող են տալ պատմավեպերը եւ պետք է կարողանանք քաղել։